ովքեր են արել, որ աշխարհական բևեռը, ում ձեռքով եւ ինչ նպատակով այդ անցանք, եւ երկրորդ ամենակարևորը, որ այս խաղում կամ հաղթում ենք բոլորս, ազգային կամ բոլորը պարտվում են, սա բան չի էլի, այտենց քուչի մակարդակի ֆրսնոցի չի, որ սենց իրար հետ գանգան, հետո մեկը վերջում սենց ոտը մի քիչ առաջ գցի, ասի դե ես հասա, դա չի աշխատում, ոտը նույնիսկ այդ վերջի պայն ոտը առաջ գցելու համար դու ամբողջ դաշտի աջակցության կարիքն ունես։ Հետեաբար այս երկու բանն է կարևոր, 2018-ի դիագնոզ եւ այդ դիագնոզը ընդունել անբեկանելիորեն եւ հասկանալ, որ սա կոլեկտիվ խաղ է, սա խմբային անձնական տրոհված խաղ չի, կամ բոլորս հաղթում են, կամ բոլորս պարտվում են։